ճույն սիրելիս, ինչու ես արտասվում, չէ որ ես քեզ երբեք չեմ մոռանում, հիմա նստած ես իմ դիմաց, նայում եմ աչքերիդ, Tatzen, mit Arorinak, Lucy mich tatach watzen, Achkere watzen, in die Matzen, Kachzen, Bolorko, jetzt nere Lucy geizen, Bozen, Markuzian geluch kurzotzen, net kurzen nere, Sidar watzen, Tarorinaken, Umenaken, Kurzuknen, in Samar, Minamaken, Drank tanken, Kurzuknen, in Samaranginen, Kartes, Jerasum, Tesatz, Bariokien, Schatlinen, Beizimne, Chanem Sielis, Borgitnem Kest, Ասացի, գրկեցի ու նկարվեցինք, հետո նկարները պատրեցինք, ոչ, ոչ, մեկ սել մեղավոր չէ, ստացվում է, որ նույնիսկ կարևը դարավոր չէ, հարցնում եմ ինչը խանգարեց, հասկացիր, դա էլ կարևոր չէ, կարևորը երկն է, կարծում եմ դա էլ միակ երկը, գիտեմ երկն է, այն հոշոտում է, մտքերն ու վերքը, մտքերն ու վերքը, Փորձիր հասկանալ, թող ինձ իմանալ, աչքերիդ գաղտնագիր, վերջին նամակիդ վերնագիր, այդքան էլ հեշտ չէ բարերով նկարագիրը, տեսնել թե ինչպես է լրացում դու խորորագիրը, ասարակ մի քե որը բարթանում է, ասարակ կապ է որը թուլանում է, միայնակ պատ է որը խանգարում է, այդ երեք բառն է որը միշտ ապրում է, ուշ է, ուշ է, դու իմն ես պես արդեն ուշ է, ուշ է, ուշ է, ես կոնեմ, բայց արդեն ուշ է, Բայի շիկանի անգամ եմ կրկնել ես նում բարերը, որոնց իմաստը չես հասկացել, ընդունել, չեր ուզում շուտ ասեր, ես չսպասեք ես, չեր ուզում շուտ ասեր, բայց ինչ ասեր, գոնե մի բան ասեր, ես հասկանայ որ էլ չես գալու մնալու ես նրա մոտ, իմ մոմը նրա համար ես վարելու, իմացի ինքը իմ ձերքով է վարվելու, բայց դու մի լացիր, բայց դու մի ոցիր, դու գիտես ով եմ ես, ես գիտեմ դու, Դերի մեջ մի մտիր, մնա ինչ, որ կաս դու, դեմ դիմաց նստած ենք, ես խոսում եմ դու լսում, նայեմ ես ինձ, ոչ մի բան դու չես խոսում, միայն արդյունքները քաշկերից են հոսում, ես ծիծաղում եմ, գիտեմ, որ ճիշտը տենց, դու էլ ացի, իմացի, պետք է ճիշտը տենց, պետք է ճիշտը Գիտեմ, որ ուշացել եմ, գիտեմ գնացքը հեռացել է, ինձ էլ մոռացել է, միչև հիմա ես երազում եմ այն օրվա մասին, երբ ես եւ դու կլինենք միասին, գիշերները թղծոտ աչքերը նայում են ինձ, փակում եմ աչքերս, խանգարվում եմ մտքերս, բացվում եմ բերքերս, հարցնում եմ ուր ես երես, թերթում եմ անցյալի սեջերը, մի են քեզ հետ լավոր է, ասացիր, ուզում եմ թե վերանալ, բարձրանալ վերևները, ես էլ կգամ, հաստատ ասում եմ, կհասնենք, կհանդիպենք վերևը, ու կսահենք երկնքում, կերազենք, իսկ այստեղ Գիտես, իսկ դրսում արդեն լուսինը փակես, նորը թողնելով միայն հինը, հանկարծ մի ձայն հասա մտքիս, ծանոթ ելե վեճներ, միթե սա այն երգը չէ, երբ երգում ենք մեր ուրախ ժամանակները,